Կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանի կառավարության առաջնահերթություններից է։ Այդ նպատակով գործարկվել է ազդարարման միասնական էլեկտրոնային հարթակը։ Եթե ունեք տեղեկություններ պաշտոնյայի կողմից կոռուպցիոն հանցագործությունների, շահերի բախման, էթիկայի կանոնների, անհամատեղելիության պահանջների, հայտարարագրման հետ կապված իրավախախտումների մասին, կարող եք անանուն ազդարարել։ Անհրաժեշտ է լրացնել համապատասխան դաշտերում ընտրված ազդարարման եղանակին համապատասխան տվյալները, գցել հաղորդման առնչվող էլեկտրոնային նյութերը, հաստատել հաղորդումը։ Անանուն հաղորդում ներկայացնել ես երաշխավորվում է ազդարարի անձնական տվյալների չբացահայտումը, ինչպես իրավասում մարմնին, այնպես էլ այլ անձանց, բացառությամբ այն դեպքերի, երբ ազդարարը ինքն է ցանկանում նշել իր անձնական տվյալները։ Ազդարարմանը ընդհանրաց կտրվի, եթե ներկայացվող տեղեկատվությունը բավարար չափով հիմնավորված է, վերաբերում է կոնկրետ պաշտոնատար անձի կամ մարմնի և պարունակում է տվյալներ, որոնք կարող են ստուգվել։ Գլխավոր դատախազությունը հանցագործության մասին հաղորդման հիմքերը ստուգելու նպատակով փաստաթղթային տարբերակով ուղարկում է օպերատիվ հետախուզական գործնություն իրականացնող մարմին։ Վերջին 1 տարվա ընթացքում ազդարարման էլեկտրոնային միասնական հարթակի միջոցով ազդարարել է 106 քաղաքացի։ Ազդարարիր, օգնիր պետությանը բացահայտել կոռուպցիոն հանցագործությունները։ Հայաստանն առանց կոռուպցիայի։